քո կողքին։ ID Bank-ն է այս կարևոր միտքը դարձրել գաղափար ու ծրագիր, նախաձեռնելով աջակցություն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար։ Արդեն 3 ամիս է, ինչ մեկնարկել է քո կողքին ծրագիրը, որի շահառու դարձած 150 երեխայի համար ID Bank-ը ամեն ամիս հատկացնում է 40,000 դրամ։ Այսուհետ այդ աջակցությունը կտրամադրվի ID Bank-ի լոյալության նոր միավորի ID Coin-ի միջոցով։ Մենք տրամադրելու ենք յուրաքանչյուր երեխայի հաշվարկով 40,000 ID Coin, որը հավասարազոր է 40,000 դրամի, եւ այդ գումարը նրանք կարող են ծախսել Իդրամ ընդ ID Bank հավելվածի միջոցով գնումներ կատարելով 22,000 պլյուս վաճառակետերում։ ID Coin-ով վճարում կատարելու համար պարզապես անհրաժեշտ է սկանավորել QR կոդը Իդրամ ընդ ID Bank հավելվածով եւ համակարգը ի թիվս վճարման այլ աղբյուրների կառաջարկի նաեւ ID Coin-ը։ ID Bank-ի կողմից շատ շնորհակալ եմ, ստացել եմ աջակցություն երեխաների հաշվով, ամսական ամեն երեխային 40,000 դրամ, ու այդ գումարը ծախսում եմ երեխաների հոգսերի համար։ Հիմնականում շատ հեշտ է օգտվել այդ գումարից, որովհետև այդ կոիններով առանց կանխի գումարի կարողանում ես շատ հեշտությամբ արևտուրանել խանութից ապրանք գնել, ժամացի վայրեր ենք կարողանում բալիկներին տանել, թե հագուստի խանութներից ենք օգտվում, անգամ ատամնաբուժարան բժշկական կենտրոններից էլ ենք կարողանում օգտվել։ ID Bank-ի աջակցությունը կարևոր նշանակություն է ունեցել արցախցիներից շատերի ֆինանսական կայունացման եւ ընտանիքի ապրուստը հոգալու հարցում, ու դրա մասին խոսում են փաստերը։ Ծրագրի շահառուներից մեկն օրինակ աջակցության շնորհիվ կարողացել է նոր մասնագիտություն ձեռք բերել ու աշխատանքի հնարավորություն ստանալ։ Քո կողքին ծրագիրը, ինչպես եւ հայտարարված էր, շարունակվելու է մինչեւ տարվա վերջ։ 42 շահառու ընտանիքները ծրագրի պայմաններին բավարարելու դեպքում այս ընթացքում չեն փոփոխվելու։